Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ռեակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Հեռանկարի տաղավարում է ռեժիսոր Ռուբեն Բաբայանը, շնորհակալություն պարոն Բաբայան։ Ուրեմն ներելու թեման նորից սրվել է և սրվել է հեղափոխությունից հետո։ Բնական է, որ հեղափոխությունից հետո ինչ-որ բաներ վերանայվում են և նաև հանցագործություններ կամ կատարած կամ մեղադրվող մարդկանց նաև խնդիրները։ Բնական է երևի, քանի որ հեղափոխությունը ենթադրում է նոր անկյուն, հայացքի նոր անկյուն նախկինում գործած կամ չգործած գործերի հանդեպ։ Այնպես որևէ տարօրինակ բան այստեղ չեմ տեսնում, շատ բնական ընթացք է, պարզապես երևի ինչպես ամեն ինչ հեղափոխությունից հետո դա պետք է ևս բերվի քաղաքակիրթ կանոններին համապատասխան, որտեղ ցավոք սրտի մենք բազմաթիվ անգամ հանդիպում ենք շատ մեծ ագրեսիայի, անհանդուրժողականության, որի մեջ կորում է տրամաբանությունը, իմաստը և բանականությունը։ Իմ զրուցակիցներից մեկը ասել է, որ այդ ներման ինստիտուտը ինքը հատուկ է ավտորիտար և նույնիսկ տոտալիտար երկրներին, այսինքն դու կատարել ես հանցագործությունը, բայց ես կայսրս, ցարես կամ չգիտեմ, թագավորս, ես քեզ ներում եմ, դուք համաձայն եք այդ մոտեցման հետ։ Չէ, կարծում եմ այդպես չէ։ Եթե մենք պետությանը հանձնում ենք երկու կարևորագույն ֆունկցիա, արդարադատություն, հա, և պատիժ, նաև պետք է հանձնենք ներման ինստիտուտը։ Հակառակ դեպքում, եթե մենք ներումը պետությունից անջատում ենք, մենք պետք է անջատենք նաև պատիժը և ամեն ինչ տեղափոխենք զուտ մարդկային հայեցողության։ Ես եմ քեզ պատժում, ես եմ քեզ ներում, պետությունը այստեղ գործ չունի։ Շատ հավանական է, որ տարբեր խավերի համար ավելի մեծ արժեք են ներկայացնում, մեկի համար պատիժը, մեկի համար ներումը, բայց մեկը մյուսից անջատել հնարավոր չէ։ Եթե զուտ իրավական կողմը մասը մի կողմ թողնենք և այսպես բարոյական տեսակից նայենք, ովքեր կարող են, ովքեր բարոյական իրավունք ունեն ներում հայցելու, դատապարտյալներից կամ չգիտեմ, մեղադրյալներից, կան մարդիկ, որոնք ընդհանրապես իրավունք չունեն։ Չէ, իրավունքից որևէ մեկը որևէ մեկին զերկել չի կարող, բայց ես ուզում եմ այստեղ բերել ամերիկացի բանաստեղծ Ռոբերտ Ֆրոստի շատ հայտնի արտահայտություն։ Նա ասում է, երբ դուք գնում եք եկեղեցի և ներում եք խնդրում Աստծուց, սկզբից պարտավոր եք ինքներդ ներել ուրիշին։ Սա կարծում շատ կարևոր է, որտև մենք բոլորս ներման կարիք ունենք մեծ կամ փոքր գործած հանցանքների համար և ուզում ենք, որ մեզ հենց այդ անկյան տակ դիտեն, բայց հաճախակի մերժում ենք ուրիշներին այդ ներվելու իրավունքը։ Չեմ կարծում, որ որևէ մեկին կարել է զրկել այդ իրավունքից։ Սա շատ բարդ է և կարծում եմ յուրաքանչյուր դեպք առանձնահատուկ է և չկրկնվող է, և այստեղ ինչ-որ մի ընդհանուր գիծ բռնել բոլորի համար անթույլատրելի։ Իսկ արդյոք ներողություն խնդրելու համար պետք է անպայման ընդունել սեփական մեջքը, այսինքն ես ներում եմ խնդրում, չգիտեմ, պետությունից կամ թագավորից, բայց ես չեմ ընդունում, որ ես հանցագործություն եմ կատարել։ Չէ, ներումը արդեն նշանակում է հանցանքի գիտակցում,
Հակառակ դեպքում նա դառնում է պարզապես ավտոմատ ինչ-որ գործարքի իրականություն։ Հանցանքը կարող է լինել մեծ և փոքր, բայց հանցանքը միշտ կա։ Եվ դու կարող ես անձամբ չգործել հանցագործություն, բայց դու կարող ես չկանխել այդ հանցագործությունը, որը տեղի ունենում քո ներկայությամբ, դա ևս հանցանք է։ Եվ դեռ պարզ չէ, որն է ավելի ծանր, որն է ավելի աններելի։ Ամենակարևորը, որ դու կարողանաս ինքդ քեզ չներես, նույնիսկ երբ որ քեզ ներում են, որտեվ բոլոր դեպքերում ինչ-որ բան կատարվել է։ Այնպես որ ես կարծում եմ սեփական հանցանք ընդունելը, որ էլի պարտադիր պայման է, ներքին պարտադիր պայման է, այսպես ասեմ, բացարձակապես պետք չի դրա մասին բարձրաձայնել հրապարակային օրենք, բայց միշտ երևում է, մարդը ներքուս զղջում է, նույնիսկ այն 1%-ի համար, որը վերաբերվում է իր մասնակցությանը կամ իր հանցանքին, թե ոչ, կարծում եմ այդ ներքին զգացողությունը երևում է միշտ։ Նա կարող է ներքուս զղջա, բայց հայտարելու չէ, ես ոչ մի բան չեմ արել եւ այլն, այդպիսի բան տեսականորեն շատ հնարավոր է, չէ՞։ Գիտեք ինչ, երբ մարդը ներքուս զղջում է, նա նաև մաքրվում է, եւ դրանից հետո կանգնել հրապարակում եւ ասել, ես ոչ մի բան չեմ կատարել եւ որոշակի վատ ներկայացում խաղալ, կարծում եմ դա նշանակում է, որ ներքին զղջում չկա։ Իսկ հակառակը, որ զղջում կա, այսինքն չկա, իսկ հայտարարում է, որ այ ներեղություն։ Մարդը, մարդը չկա մի դեղատոմս բոլոր դեպքերի համար, եւ հենց այդ բանի պատճառով կարծում եմ, ես չգիտեմ, այդքան էլ լավ տեղյակ չեմ ամբողջ իրավական հայեցակարգից, բայց եթե չեմ սխալվում, նման պարագաներում շատ անհատական մոտեցում է դրսևորվում, որտեղ իսկապես հնարավոր չէ գտնել երկու նույն ներման և զղջելու դեպքեր։ Կարծոնք արդյոք կան մարդիկ, որոնց պետությունը երբեք ոչ մի պարագայում չպիտի ների։ Չէ, ես եթե պետությունը կառուցված է համապատասխան արժեքային համակարգի վրա, որ մարդը բոլոր դեպքերում մարդ է, եւ անկախ իր գործած ամենածանր հանցանքից հնարավորություն ունի ուղղվելու եւ զղջալու իր արված հանցանքի համար, կարծում եմ նոման պարագայում պետությունը ևս պետք է կանի մի քայլ առաջ։ Այսինքն ինքը տեսականորեն պետք է ընդունի, որ ինքը բոլորին կարող է ներել։ Այո։ Ցմահներ, ցմահ դատապարտվածներ, որոնք դատապարտվել են հիմնականում մարդկանց կյանք խլելու համար, մարդասպանության, ծանր հանցագործությունների համար։ Հիմա այստեղ անխուսափելիորեն առաջանում է տուժածների, իրավահաջորդների հարցը, այսինքն այն մարդու բարեկամները, հայրը, քույրը, ում այդ մարդը սպանել է, նրանց կարծիքը պետք է հաշվի առնել, թե չէ։ Եթե շատ նուրբ թեմա, իսկապես շատ նուրբ, եւ կարծում եմ կողքից խորհուրդներ տալ շատ հեշտ է, երբ ինքդ չես հայտնվում այդ վիճակում մեկ կամ մյուս կողմից, որտեվ ակամա նույնիսկ անկախ քո ցանկությունից կարող ես վիրավորել, կարող ես շատ նուրբ լարել այս կամ այն կողմը, կամ այս կամ այն կողմին։ Փորձեմ ասել այն, ինչ ասացի առաջ, եթե մենք պետությանը հանձնում ենք դատելու եւ պատժելու իրավունքը, մենք պետք է համակերպվենք նրա հետ, որ պետությունը ունի իրավունք նաեւ ներելու։ Եթե որևէ հարազատի սպանել են, այդ հարազատները, իրավահաջորդները, ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում, 90%-ը երևի կասեն, որ եթե մեզ եք հարցնում, մենք չենք ներում, դա բնական չի։ Իհարկե բնական է, իհարկե բնական է, որովհետև ինչպես մենք կարող ենք զրկել բնական մարդկային զգացմունքներից այդ կորստի
ծանր բերից եւ ցանկությունից, որ մեղավորը պատիժը կրի միջև վերջ։ Բայց շատ դժվար է որոշել, որն է պատիժը միջև վերջ ասածը, հա։ Սմախ դատապարտելն է ավելի մեծ պատիժ, թե գտնակահարություն, ասենք, ես չգիտեմ, ճիշտ ասած։ Ինձ զանգահարում են ծմա դատապարտյալները, որոնք ընդունում են իրենց մեղք, ասում են 30 տարի առաջ երեխա ժամանակ, հա, 20 տարեկանում ես մարդ եմ սպանել, հիմա 30 տարի ես պատժվել եմ, ես իրավունք չունեմ հիմա դուրս գալու, հիմա ես չեմ կարա ասեմ, իրավունք ունես թե չէ, որովհետև ես չեմ հարցրել սպանացի հարազատներին։ Ես կարծում եմ մարդու առջև երբեք պետք չի փակել ճանապարհը ինքնամաքրման և գիտակցման, որ դու մեղք ես գործել և մի գուծ է քո հետագա կյանքով կարող ես ինչ-որ ձևով կավել այդ մեղքը։ Հակառակ դեպքում մենք պարզապես չենք հավատում մարդում որպես երևույթ, որ ապրում է զարգացման պրոցեսում։ 30 տարի առաջ եղած մարդ և այսօր եղած մարդը, նրանք տարբեր մարդիկ են հաճախակի։ Այդ 30 տարվա ընթացքում կարելի է և լավ փչանալ, կարելի է և մակրվել, կատարելագործվել։ Կարելի, այո, կարելի է իհարկե։ Եվ էլի ասում, այստեղ երևի անհատական մոտեցում է շատ պետք, և բոլոր դեպքերում, գիտեք, ներումը առաջին հերթին մեզ է պետք, ներումը պետք է նրան, ով որ ներում է, միգուցե ավելի շատ, որտեվ երբ որ դու քեզ տալիս ես հնարավորություն ներելու, դու հասկանում ես, որ քո մեջ շատ մեծ բարոյական լիցք է հայտնվում։ Շատ դժվար է, շատ դժվար է, ահա որ դժվար է ներել։ Էլի ասում եմ, ես խորուրդ տվողը չեմ, որովհետև ես չգիտեմ, եթե Աստված չտա, ես հայտնվեի այդ վիճակում, ինչպես կվարվեի, ինձ զգացմունքներ կգային առաջ, բայց մտածում եմ, որ մենք այստեղ պետք է միշտ հասկանանք, որ գործ ունենք շատ նուրբ մարդկային լարերի հետ, շատ արագ փոփոխվող և շատ մեծ պատիժ կրող, հենց միգուցե նրանից, երբ որ դու ինքդ քո ամենամեծ դահիճն ես։ Որոշում ընդունողները ովքեր են որոշում, այս սրան պետք է ներել, սրան պետք չի ներել։ Ես մի բան հիշեցնեմ, դուք երևի դա հիշում եք, 90-ական թվականներին, երբ Ռուսաստանը ուզում էր դեմոկրատական երկիր դառնալ, համենայն դեպքում Ելցինի ժամանակ, ուրեմն կար ներման հանձնաժողով, որի մեջ մտնում էին գրողներ, Անատոլի Պրիստավկինը, Բուլատ Ակուջավան, Արկադի Վայները, Ռոբերտ Ռաժդեստվինսկին, Մարկ Ռազովսկին, այսինքն մարդիկ, որոնք աներկբա հեղինակություն ունեին այդ դեմոկրատական ժամանակաշրջանում։ Դա նորմալ թե պետք է լինեն իրավաբաններ, մասնագետներ եւ այլն։ Լավ, ես լրիվ մոռացել էի ժամանակի միջին։ Կարծեմ, սա ճիշտ օրինակ է։ Ներման պարագայում մենք ոչ այդքան գործ ունենք իրավաբանական և իրավական նորմաների հետ, ինչքան բարոյա հոգեբանական, հումանիստական։ Եվ այստեղ շատ կարևոր է այդ նման մարդկանց առկայությունը, որոնք իսկապես կարող են, իսկապես հեղինակություն են հասարակության մեջ, որոնց որևէ մեկը չի կարող երբևիցե մեղադրել, որ իրանք ինչ-որ անձնական, այո, կողմնապահ են կամ ինչ-որ անձնական շահերից են ելնում, կամ նույնիսկ գործում են օրենքի տարին համապատասխան, բացարձակապես հաշվի չեն առնում մարդկային գործոնը։ Կարծում եմ, դա ճիշտ է։ Թող իրավաբանները դա ձևակերպեն իրավական ակտերով, բայց որոշումը, հա, ինչպես բաներում, դատարաններում ընդունված է, երթվել ատենակալները, որոնք մասնագետ չեն, նրանք պարզապես որոշում են անում, մեղավոր է կամ ոչ, իսկ թե ինչքանով է մեղավոր, ինչպես, քանի տարի եւ այլն, որոշում է արդեն դատավորը, որը պրոֆեսիոնալ է։ Կարծում եմ, մենք նման ինստիտուտի կարիք ունենք։ Հովհաննես Պողոս II-ը, Ռոմի նախկին պապերից մեկը, հա, նույնպես վարվել է, կարծում եմ, որպես մտավորական, ներելով Ալիաղջային, հա, թուրք ուրեմն տերորիստին, որը իր դեմ մահափորձ էր արել։ Դա ինչ որ բարոյական նշանակություն ունեցավ հետագայի համար, հետագա տերորիստների համար։ Գիտեք, բայց հետաքրքիր բան է, ներման, ներումը ազնվականացնում է մարդին։ Դուք օրինակ բերեցիք Հովհաննես Պողոս II-ի իրական դեպքը, ես օրինակ կբերեմ ուրիշ դեպք։ Երբ
Lenin-ի վրա կրակեց կապլանը, սովետական գրքերում հետո գերեցին, որ Լենին ասեց, իրեն հանգարցակի ձեռք չտակ, ինքը մեղավոր չէ, իրեն ուղարկել են իրականում, կապլանին մի քանի ժամ հետո գնդակահարեցին, առանց դատարանի, առանց որևէ որոշման. Սա խոսում է մարդկային որակների մասին, Լենինի և Հովհաննես Պողոս II-ի. Աշխարհը չփոխեց Հովհաննես Պողոս II-ը դեպի լավը. Քան տերորիստները իրենց տերորը շարունակեցին։ Միանշանակ, բայց մենք հիմա հիշում ենք այդ դեպքը, որպես բարձրագույն հումանիզմի արտահայտություն։ Բայց եթե դառնանք էլի Ելցինյան այդ ներման հանձնաժողովի օրինակին, հիմա այդպիսի հանձնաժողով չկա, և դա պատահական չէ, որովհետև հիմա այդ անաչար մտավորականների դերը կարծես թե քչացել է, հիմա չկան մարդիկ, որոնք աներկբա հեղինակություն են, համաձայն եք թե չէ։ Չեմ կարծում, որտեղ մենք հաճախակի պարզապես չենք ուզում տեսնել այդ մարդկանց, և ամեն ինչ անում ենք ինքներս որպեսզի նման մարդիկ չլինեն, սա էլ շատ կարևոր, իրականում նման մարդիկ կա, իրականում նման մարդկանց պետք է ման գան, ես չեմ կարծում, որ ազգը գնում է դեպի դեգրադացում, միշտ կա և սևը, և սպիտակը, և մնացած գույները, միշտ կան հեղինակություններ, որոնց հաճախակի փորձում են նաև վարքաբեկել, և սա էլ շատ բնական, որտեղ շատ դժվար է ապրել, և որ կողքդ ապրում է մի ազնիվ մարդ, նա դրանով իսկ կարծես, թե դատապարտում է քո այդ ոչ ազնիվ լինելը, և դու ման ես գալիս երևորա սև կետեր, որպեսի քեզ էլ արդարացնես, դե մենք բոլորս էլ այսպես ենք, միայն ես չեմ այսպես։ Դա նոր բան է, դա Facebook-յան դարաշրջանի բան է, թե դա ընդհանրապես մարդկությանը հատուկ է։ Մարդկությանը հատուկ է, դա գալիս է Շեքսպիրից, Յագոն ապում էր Օթելոյին հենց դրա համար, որտեղ Օթելոն սպիտակ էր։ Հասկանալի։ Հիմա Սովետի ժամանակ դուք ասեցիք, մարդը վերափոխվում, կարող է վերափոխվել, հա, կարող է վերադաստիրակվել, վերադաստիրակվել բառը, հա, Սովետի ժամանակ օգտագործվում էր, հա, որ դա այ քրեակատարական հիմնարկից մարդը դուրս է գալիս, ուրեմն դաստիրակված, հա, եւ այդ բառը վարկաբեկվել է, բայց այդ բառը գուցե ունի ռացիոնալ իմաստ, այսպես ասած։ Այնքանով ինչքանով դա համապատասխանում է ներքին պրոցեսին, դրսից առավելվես պատժով վերադաստիրակել որևէ մեկին հնարավոր չէ, մարդ կարող է գիտակցել սեփական մեղքը և փոխվել միայն այն ժամանակ, երբ որ իր հոգում կատարվում են որոշակի պրոցեսներ, հակառակ ամեն մի փորձ ազդել դրսից բերում է կեղծիքի, այո, ես վերադաստիրակվել եմ, բաց թողեք, ես դուրս գամ, մենք ասենք այդ ընդհանուր համաներման ժամանակ ոչ ես ծանր դեպքերի մասին գիտենք, ասենք, բոլորը դուրս եկան մեծ թիմով, և ընդհանրապես ստատիստիկան ցույց է տալի, որ 68% մեկ տարվա ընթացքում հայտնվում է Լիբանտում։ Վերջին հարցը ամենաբարդերից մեկը, Մհեր Ենոքյանի գործին բոլորը ծանոթ են, և դուք էլ եք բնականաբար ծանոթ, նա չի զղջացել, մեղքը չի ընդունում, և որքան հայտնի է վարչապետը դրական եզրակացություն չի տվել նրա ներման խնդրանքին կամ նրան ներելուն, այ եթե դուք լինեիք վարչապետը, դուք ինչ եզրակացություն կտայիք։ Բարդ վիճակ, իսկապես բարդ վիճակ է, բայց փորձեմ անդրադառնալ նրան, ինչ ինչքան երոպե առաջ ասացի, հա, մեղքի բաժինը միևնույն է կա, ինչքան ես գիտեմ, նա չի ընդունում, որ նա է սպանել, բայց նա ներկա է եղել սպանությանը, չէ, և չի մտել կարծում։ Նրանք տարբեր հոտվածներ են, եթե տեսվեցնեն։ Նրանք տարբեր հոտվածներ, հիմա մենք խոսում ենք մեղքի մասին, թե խոսում ենք հոտվածների մասին, սրանք մի քիչ տարբեր հասկացողություններ են։ Ես կարծում եմ, եթե ինքը չի ընդունում իր մեղքը, միգուցե կա հնարավորություն վերանայել գործը, որտեղ ինչքան ես եմ ծանոթ, այդ ամբողջ մեղադրանքը հիմնված էր մեկ հոգու ցուցմունքի վրա, որը կարծես թե հետագայում հրաժարվել է այդ ցուցմունքից։ Մի քիչ այդպես չի, բայց եկեք լավ բան չանենք, որտեղ ես էլ լավ չգիտեմ, ճիշտ ասած,
տարբերակ ենք իրարից երկու շատ կարևոր հարց։ Ներելը պետության ֆունկցիան է, որը կարող է և դատել, և պատժել, և ներել։ Եվ այն մարդիկ, ում տրված է այդ իրավունքը, կարող են իրենք որոշել, ինչպես են դա անում, ելներով իրենց խղճի պահանջից, ինչպես են իրենք գտնում հարմար։ Համարում են, որ նա փոխվել է, համարում են, որ նա իսկապես անմեղ է, համարում են, որ նա զղջում է, փոխվել է, կամ փոխվել է, կարող են ազատ արձակել և նշանակել, եթե չեմ սխալվում, նա նաև ասում է, որ անպայման հասնելու է գործի վերանայման, որպեսզի ապացուցի սեփական անմեղությունը։ Բարդ է, ես շատ նուրբ թեմա է և պարզապես միգուցե օգտվելով այս մեծ լսարանից, որը դուք ունեք, կխնդրեի, որ բոլորը մնային սահմաններում որոշակի, մնային մարդ, այո, որտեղ հենց որ մենք անցնում ենք այդ սահմանը, մենք ինքներս ենք կորցնում մեր մեջ ամենակարևոր մարդկությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հեռանկարի տաղավարում էր ռեժիսոր Ռուբեն Բաբայանը։